Նկարիչ, Արցախ նկարիչ, Արցախ, լեռներ նկարիր, հողմաթեք ծառեր, մեր կամքը դարձրու հավերժի արձան, ոգին անխորտակ, երազը անմեռ։ Անմեռը մեր երազը հզորանալու, ամուր պետականություն կերտելու ու զարգացնելու գործում։ Ողջ աշխարհը համոզվեց սրանում անցնող շաբաթվա ընթացքում։ Հեռուստաշփոթն է եթերում, բարի երեկո։ Փետրվարի 21-ը հայության համար տոն է, նվիրված մի երևույթի, որն իր վրա է վերցրել ազգապահպան Սուրբ Առաքելությունը։ Հայոց լեզվի օրն է։ Ինչ էլ սպասելիս լինի նրանց ապագայում, նրանց երկիրը միշտ էլ պետք է մնա որպես ամենից ավելի հետաքրքրականներից մեկն ամբողջողագնդում։ Եվ արդեն իսկ նրանց լեզուն մեծ ուսումնասիրություն է պահանջում։ Ճոխ է հայոց լեզուն և առատորեն կվարձատրվի նա, ով կուսումնասիրի այն։ Ես փորձում եմ, և իմ փորձն առաջ է ընթանում, ասել է անգլացի գրող Ջորջ Բայրոնը։ Ինչքան էլ կատարյալ լինի լեզուն, այն գրողների կողմից աղավաղումներ շատ են լինում, հատկապես առօրյա խոսակցական գործարձության ընթացքում։ Թե ինչպիսի խնդիրներ են առաջանում հայոց լեզուն սովորելիս ու գործածելիս, պարզաբանեց Գևորգյան հոգևոր ճեմարանի և Բրյուսովի անվան լեզվաբանական համալսարանի դասախոս, լեզվաբան հայագետ Դավիթ Գյուրջինյանը։ Ինչ է ձեզ համար, որպես լեզվաբանի համար, նշանակում մայրենիի պահպանության միջազգային օր։ Ինձ համար մայրենիի օր է կամ տոն է Աստծու յուրաքանչյուր օր։ Ինչ է հուշում մեր փորձը դասավանդման առումով, դասագրքերի առումով, ուսուցիչների վերապատրաստման առումով, ինչպես մենք իսկապես գործածենք մեր լեզուն, որպես իրականում տիրապետենք։ Առաջին հերթին պիտի սկսենք ընտանիքից, հետո կրթական հաստատություններից, նախադպրոցականից, մանկապարտեզից ու դպրոցից։ Նախ, որ ընտանիքում ծնողները պիտի շահագրգիր լինեն և որտեղ էլ ապրելիս լինեն, Հայաստան, Հայաստանից դուրս, զավակների հետ խոսեն հայերեն։ Սա մեկ։ Երկրորդը մանկապարտեզ, դպրոց և մյուս կրթարաններ, ինչ ենք սովորեցնում, հայերենից ինչ ենք սովորեցնում սաներին և ինչպես ենք սովորեցնում։ Այս մասին ես տարիներ շարունակ ասում եմ, հիմա էլ պիտի առանց հոգնելու ասեմ, որ մեր ուսուցման մեջ մեծ սխալ կա։ Բայց նաև դուք այստեղ էլ ունեք ձեր պատասխանատվության բաժինը, որովհետև դուք դասագրքերում… Այո, ճիշտ եք, իմ գրած դասագրքերը պետական ծրագրի հիմա վրա են գրվել, բայց ամեն դեպքում ձեռագիր կա և մենք գոնե այսպես քերականությունը կամ լեզվի տեսությունը առաջնային չենք համարում, դա ընդամենը միջոց է, որ մարդը կարողանա իր մայրենի լեզուն լավ սովորել, այնուհետև գործադրել ամենուրեք, գրավոր թե բանավոր, կյանքի բոլոր ոլորտներում։ Իսկ եթե դուք միայն կանոններ եք սովորում, մենք կանոններով չենք խոսում, չէ՞։ Բառապաշարի բազմազանությունը, հարստությունը, միտք ձևավորելու կամ կառուցելու հնարավորությունները փորձառությամբ պիտի լինեն, բայց մենք տեսնում ենք, որ ուսուցիչները բավարարվում են անգիրներ հանձնարարելով, ասում են միայն ինձ լսի բավարարը, որ հայերենը փոխանցվի։ Ոչ, մարդը պիտի խոսի, իսկ ուսուցիչը պիտի նրա խոսքը ուղի, ուղորթի, հսկի այդ խոսքը, որ ունենանք լավ վիճակ, փոխել ուսուցման ձևը, փոխել դասագրքերը, փոխել քննական հարցարանները, համալսարաններ ընդունվելու, որովհետև հակասություն է առաջանում, մենք ինչ-որ բան ենք պահանջում, որ համալսարան ընդունվողը անի, որը հակասության մեջ է դպրոցի այդ ամբողջ ընթացքի հետ, և նաև անիմաստ բաներ ենք հարցնում դիմորդներից, կամ անիմաստ բաներ ենք հաճախ փոխանցում գիտելիքներ աշակերտներին, և աշակերտները ուղակի հրաժարվում են դրանք սովորելուց, դա տխուր փաստ է։ Մենք ինչ-որ կանոններ ենք սովորեցնում, ինչ-որ բաներ ենք տարբերակում, ոնց կլինի, բաղադրյաց տորոգյալ, տեսակներ, չգիտեմ ինչ, ում է պետք դա, եթե մարդը չի կարողանում պատշաճ
խոսք ստեղծել։ Գրքեր են պետք, ժամանակակից մեթոդիկայով գրված տարբեր ձևաչափերով ուսումնական փաթեթներ պիտի լինեն, որ մարդը կարողանա ինքնուրույն խմբով, տարբեր տարիքային խմբեր կարողանան հայերեն ուսումնասիրել և յուրացնել։ Իրավ, քանի լեզու գիտես, այնքան մարդ ես իրավնասին, բայց որ քո հայ լեզուն չունես, էլ ինչ հույսն ես քո մասիսին։ Այսօր շատ կարևոր է, որ մտած սերունդը լիովին գիտակցի լեզվի մեծագույն դերը ազգի հարատևմանը նպաստելուն, այն անաղարտ պահելու էությունը։ Անհատի կյանքում այս գաղափարի քարոզիչը հիմնականում ուսուցիչներն են, տարական դասարաններից ծերմանելով հայրենատենչ ոգին։ Լեզուն է ամեն մի ժողովրդի պատմության ու հեռավոր անցյալի կախարդական բանալին։ Եկեք պահպանենք մեր սուրբ մայրենին, խոսենք հայերեն, խորհենք հայերեն, ապրենք հայերեն։ Մեր լեզուն մեր ինքնությունն է, մեր ապրելակերպը։ Մեր մեծագույն հարստությունը, որը մենք ամեն օր օգտագործում, սակայն միշտ չէ, որ պատշաճ կերպով գնահատում և փայլեցնում ենք։ Մայրենի օրը կոչված է մեզ ևս մեկ անգամ հիշեցնելու, թե ինչ բազմակողմանի գեղեցկությամբ է փայլում մեր մեծագույն գանձը և որքան կարևոր է վերջինիս անաղարտ պահպանումը և փոխանցումը նոր սերունդներին։ Այսօր Արցախի բոլոր ուսումնական հաստատություններում կազմակերպվում են բազմասեր նվիրված մայրենի լեզվին և ոչ միայն բազմասեր շարադրությունների մրցույթ, պատի թերթեր, այլևալ միջոցառումներ, որոնք ևս մեկ անգամ գալիս են վերաարժևորելու, վերագնահատելու մեր լեզուն, մեր մայրենին, մեր ոսկեղենիկը, ևս մեկ անգամ ուշադրություն դարձնելու այն խնդիրների, որոնք ծառասած են այսօր դպրոցի առջև, ուսուցչի առջև մասնավորապես, ինչպես կարելի է դասը ավելի արդյունավետ դարձնել։ Ամեն մի հայ ուսուցչի, մանավանդ մայրենի լեզու դասավանդող ուսուցչի համար շատ կարևոր է մեր քաղցրահունչ մայրենի մաքուր անաղարտ սերունդներին փոխանցելը։ Եթե դասվար ես, ապա պետք է քո փորձով քո սաներին օրինակ հանդիսանաս։ Մեր սաները հանդես եկան որպես մեր ժամանակի լավագույն մեծեր, գրողներ և ներկայացրին մեր մայրենիի, ոսկեղենիկ մայրենիի անցած կենսագրությունը, որը կարելի է ասել մեր ժողովրդի դարավոր պատմությունն է իրենից ներկայացնում։ Իրոք տպավորությունները շատ լավ են այն տեսակետից ու գոհացուցիչ, որ մեր ուսուցիչները օրվանը լավ են պատրաստվել։ Պատրաստվել են այնպես, որ միջոցառման մասնակցող յուրաքանչյուր ուսուցիչ ուսանելու շատ բան ունենա։ Եվ ոչ թե այս ժամերը համարի սովորական ժամեր, խոսք հայոց լեզվի, խոսք գրքի, խոսք մայրենի, այլ պարզապես նորություններով լացված դասը։ Ինչ ծուրտ դիմանաչին ուսուցչուհին հասել էր իր նպատակին, իրոք կիրառել էր ամենակարևորը մեթոդական այն հնարները, ինչ անհրաժեշտ է 45 րոպեում, նախ պրիզմայի մեթոդը, մտագրոհը, պատկերասրահի մեթոդը, ես արդեն չգիտեմ որ մեկը թվարկեմ, երեխաների ակտիվությունը, կանխագուշակումների աղյուսակը, այսինքն մեթոդական մի փունջ, հնարների մի փունջ, որով իրոք հասել էր նպատակին։ Պարթևական զորավար Սորենը մեծ հայքում գտնվող Պարթևած արքա Որոդես երկրորդին է ուղարկել Կրասուսի գլուխը, որը ցուցադրվել է Արտաշատում Եվրիպիդեսի ոգովսուհիների ներկայացման ժամանակ։ Այո, սա դրվագ է պատմությունից, որը վկայում է այն մասին, որ հայ ժողովուրդը ուներ թատրոն, դեռևս մեր թվարկությունից առաջ 52 թվականին, որտեղ ներկայացումները ցուցադրվում էին հատկապես կարևոր հաղթանակներից հետո, սրանով իսկ կարևորելով մշակույթի դերը հոգևոր արժեքների ձեռքբերման գործում։ Տաղանդաշատ դերասաններ հայ ազգը շատ է տվել ու շարունակում է։ Բեմարվեստի մեծերին արժանի հերթափոխ լինելու համար գործի սիրահար ու անհրաժեշտ ունակություններով օժտված լինելու հետ մեկտեղ կարևոր է նաև համապատասխան մասնագիտական հիմք, ինչն էլ հաշվի առնելով Շուշիում բացվեց Թատերական ինստիտուտ։ Վերջին տարիների ընթացքում Շուշիի որպես մշակութային կենտրոնի վերականգնման ուղղությամբ թե պետական և թե մասնավոր նախաձեռնությունների տեսքով շատ բան է արվել։ Շուշիի նախկին մշակութային համբավի վերականգնումը որպես խնդիր դրվել է Հնամենի քաղաքի վերընձուղման ծրագրի հիմքում։ Այս ճանապարհին մեծ իրադարձություն էր հատկապես 2010 թվականից Երևանի կինոյի և թատրոնի պետական ինստիտուտի Գորիսի մասնաճյուղի Շուշիի խմբի բացումը։
Ահա Շուշիում մշակույթի եւ երիտասարդության հարցերի նախարարության շենքի ընդարձակ ծրահներից մեկում տեղավորված եւ արդեն 6-րդ տարին գործող այս մասնաճյուղ մեր այցելությամբ փորձեցինք թե ծանոթանալ թատերարվեստի ուղին ընտրած երիտասարդների հետ եւ թե տեղեկանալ մասնաճյուղի ստեղծման նպատակների, առաքելության ու կատարած աշխատանքների մասին։ Մանկուց երազել եմ դառնամ դերասան եւ դերարար։ Նրա համար ընտրել եմ այս մասնագիտությունը։ Սա շատ լավ հնարավորություն է, որովհետև շատ երեխաներ կան, որ նրանք երազում էին դառնալ դերասանուհի, բայց ասենք ֆինանսապես չէին կարողանում գնալ ուրիշ քաղաքում սովորել, բայց այսօր նախարարությունը մեզ տրամադրել է այս դահլիճը, որպեսզի մենք գանք այստեղ սովորենք։ Երևանի կինոյի ու թատրոնի պետական ինստիտուտի Գորիսի մասնաճյուղի Շուշիի կուրսը հենց կրթօջախի Երևանի ու Գորիսի տնօրինության ու Արցախի թատերական ոլորտի աշխատակիցների համագործակցության արդյունք էր։ Արցախում եւ մասնավորապես Շուշիում նման մասնաճյուղի բացումը վաղուց արդեն հրատապ խնդիր էր դարձել, քանի որ բավական դժվարին ճանապարհ անցած թատրոնն Արցախում նոր ու որակյալ կադրերի ու սերնդափոխության կարիք ունի։ Ճիշտն ասած, ես բանակում էի ծառայության, եկա եւ բախտ վիճակվեց, ընդունվեցի, բայց գիտեի, որ ընդունելություն կլիներ, որտեղ իմ եղբայրն էլ էր սովորել այս կուրսում, անցած կուրսում։ Դրա համար ես էլ ուզում էի, որ սովորեի հենց այս ինստիտուտում։ Իմ կարծիքով արտիստը այն մարդն է, ով անընդհատ իր մեջ թեկուս ստեղծագործում է ու արարում է, ու ինքը անհատ է, ով կարող է օրինակ ծառայել մի ամբողջ հասարակության։ Ուսանողները սովորելուն զուգահեռ կարող են իրենց ստացած գիտելիքները գործնականում կիրառել նաև տեղի թատրոններում։ Սա կարևոր է ապագա դերասանների կայացման համար։ Ամբան մարդը մեռած է իր ողջ երկարատև կյանքի ընթացքում, իսկ նա, ով քրտնաջան աշխատանքով ծառայում է իր ժողովրդին, ընտանիքին, անգամ կյանքից հեռանալով մնում է կենթանի։ Ապրում է գործը, ապրում է մարդը։ Բենիկ Գասպարյանը երկար տարիներ եղել է Խանաձախի կոլտնտեսության վարչության նախագահ 1953 թվականից մինչև 1965 թվականը։ Նա ապրած տարիների վաստակով ձեռք է բերել այն, ինչ կարելի է փոխանցել ժառանգներին, ճանաչել է այն, ինչ կարելի է սովորեցնել, և հարթեցրել է այն, ինչի վրա կարելի է կառուցել։ Նա միշտ աշխատել է խղճի թելադրանքով, ազնիվ, արդար։ Բենիկ Գասպարյանի նախագահության տարիները ոչ ոք չի մոռացել։ Նա իսկական ղեկավար էր, ուժեղ, կազմակերպիչ, նախաձեռնող։ Ունիվերսալ մարդ էր, ամենիչի ընդունակ, ինքնաուս մի տաղանդավոր ազնավորություն։ Ինքը բավականին կիրթ մարդ էր, որս ես տենց ինչ-որ հատուկ համասարանը ավարտը չէ, ինքը իրանում ենքան էր զբաղվում, որ իր այդ խոսալու ժամանակ լնի տա Դաստայևսկի, լնի տա Գումիլով, լնի տա Ստենդալ, լնի տա Բայրոն, Պուշկին, ինքը իր ներդրումը ենքան մեծ էր այդ զրույցի մեջ, նոր բաներ էի լսում, ասում ես այս մարդը որտեղից գիտե ճանաչում ես մարդկանց։ Գասպարյան Բենիկը որպես այդպիսին շատ ճանաչված անձնավորություն է, իր բոլոր յուրահատկություններով, մարդկային արժեքներով, ամեն ինչ։ Ինքան ինտելեկտուալ զարգացած մարդ էր, կարելի ասել նա ֆիլոսոփայական մտքերի խոսքի վարպետ, ինքն շտեմարան այլ այդ մարդը ամեն այդ հարուստ մտքերի։ Ես մարդը մի անգամ ինում չլի, որ միևնույն միտքը երկու անգամ արտահայտի, միշտ տարբեր զարգացած մտքեր արտահայտում, շտրեք հայակթենում, հումց անում, ինչ անում, ասում, միևնույն ամա նորովի է խոսում։ Բենիկ Գասպարյանը ծնվել է 1926 թվականի փետրվարի 25-ին։ Բոլորն են հիշում, որ գյուղն իսկապես ծաղկուն ժամանակաշրջան էր ապրում, ինչպիսի կարգ ու կանոն էր տիրում գյուղում, հազիվ թե մեկը մոռանա։ Եվ չնայած բազմաթիվ հոգսերին ու դժվարություններին, Բենիկ Գասպարյանին հաջողվեց իրականացնել բազում ծրագրեր։ Նա ամեն ինչին ուշադրություն էր դարձնում, գյուղի յուրաքանչյուր անհատ նրա ուշադրության կենտրոնում էր։ Նա իր աշխատասիրությամբ ու նվիրվածությամբ բոլորին կարողանում էր համախմբել, աշխատանքը ճիշտ բաժանել, միավորել մի գաղափարի շուրջ։ Գյուղը պետք է բարգավաճի,
եւ նրա օրոք օտտտեսությունը իսկապես վերականգնվեց։ Ինչ եմ ես ժառանգել, ես ճիշտ ասած իմ արդեն հասուն կյանքում իմ մեջ կետեր կա, որ ես տեսնում եմ հենց Գասպարյան Բենիկին, իմ այդ անսահման սերը գրքի նկատմամբ։ Ինքը միշտ ասում է՝ շատ կարդացեք, շատ իմացեք, գիրքն ամենակարևորը եւ այլն, ու կարևորը թույլ չտաք, որ անգրագիտությունը կործանի մեր աշխարհը։ Հա, այն ժամանակ չէի հասկանում ինչի մասին էր խոսում, շատ բաներ կա, որ հիմա եմ ես հասկանում։ Մենք դաստիարակվել ենք այն լավագույն բնավորության գծերով, ինչ որ ունեցել են մեր հայրը։ Բայց ցավոք սրտի, մեր երեխաներից ոչ մեկը չեն կարողացել ժառանգել իրեն ամբողջովին։ Զարվար տատիկը վառ գույներով հիշեց իրենց համատեղ ապրած տարիները և գրեթե ապրեց այն նորից, իսկ այն հարցին, թե որն է կյանքի ամենաերջանիկ օրը, մանկան նման պարզ ու միամիտ պատասխանեց. Է, բալա, տուն տեսել է, որ երջանիկ օր լինի։ Այնուամենայնիվ, խոսելով ամուսնու մասին, Զարվար տատիկի աչքերի պայծառությունը եւ փայլը ամեն ինչ ասում են։ Եվ ինչպես Թորնուհին է պատմում, տատիկս երբ լսեց, որ պապիկի մասին հաղորդում պիտի պատրաստվի, նա կարծես 18 տարեկան դարձավ։ Տատիկիս ոգևորությունն ու ուրախությունը բացատրելի է։ Ցիրիկը քիշերն արկցան թվը։ Քիշերը ցիրիկը։ Անկամ մինրոպե հապարապալ չէ։ Նստան ձերակացայ քիշերը երկացան լապարտքան երկալար բոստանը պեղումա։ Ինքը առավոտ որ ժամը 4-ի վեր էր կատակերի գրան ասմա պահտարակ անցավ հարևանի բոստաններ պահտուա։ Շատ ինքերաս երալա։ Մենս ասամ 10 հոգի Զարվար պենկա օտելի ասում չի։ Ամա դե ենը հնդուշկա մորդ է։ Հնդուշկա մորդ ամա տերալ խալադիլիկմը եկալան նստավ։ Մենք իսկ արկա դերալա թաչել դա մեն հնդուշկա մորդ է։ Ասում լիա ես սաղատես։ Բերալ տակ-տակ չյուրուկ ծել, որ տակ-տակ հալի։ Դարա որտեղ մարդ կեն զարմացանը։ Դա դեմակա։ Ոխ նստոտա ծելան պատրետնի մարդ կեն։ Մեն եմակարը չմ ես հվատան, որ ես սաղատեսա։ Ամասմա խիչը սվատը, հատը կաշկաշ բերալ այն ժկատ։ Բերալ վերտերալ կերալ խմալ է, մարդիկ մացան զարմացած, ամա հտի պենքերի։ Եղիլ ես կյանքում միշտ կենսախիտ, կյանքում հպարտ ես միշտ քայլել, և ողջ ապրած տարիներդ մաքուր անբիծ են անցել։ Հարստություն տեն եղել կյանքում քո գրքերը կարդացած, ընկերներդ անթիվ բազում միշտ քեզանով հիացած։ Ձյունը եկա, վայելեցինք, հիացանք, բայց ձնհալի հետևանքները վայելելու առիթ չեն, եթե ոչ բողոքելու։ Չասֆալտապատված փողոցներով քայլելը համաձայնեք, որ ոչ մեկին հաճույք չի պատճառում։ Բնակիչների համար այս երևույթը օրախնդիր է դարձել, հատկապես վերջին ձնհալից հետո։ Մայրաքաղաքի տարբեր թաղամասերից հաճախակի են մեծ դիմում Բակերում տիրող անբարեկար վիճակի պատճառով։ Հույս ունենալով, որ մեր ու իրենց այս համատեղ արձագանքը արդյունք կտա ու տեսնելով մարդկանց ապրելակերպը, նրանց Բակերում տիրող անանցանելի վիճակը, գոնե գուտ կշարժվի։ Այսօր էլ մեր նկարանող խումբը մայրաքաղաքի հեքիմյան մեկ հասցեում է գտնվում։ Թորը եկած վախտը լոտ կարահարկա, որ խոհը կկարին նստինք իրին շկոլ։ Ոչ մի հնարավորություն կա, ոչ ինչ ասել, հիշեցեք լի։ Ենա դուք ձեր աշխավը տստում եք։ 30 տարի այստեղ ապրում եք, այս շենքը մը հələ ոչ մի ասվար, ոչ մի փոստ լստել, ոչ մի բան կա ոչ։ Գրիշանը որ պիցրանաս երկինքի ավելի լավ արվան։ Եր հարևաներին տարը ղզղան պեն չկա, ոխ ենա տերաս տակ են, կաթեր են տակ են։ Ձմր կյամատը դա հինչ կյանքա որ քաշում ենք։ Նասկի կյում հակում պորձունում, հտե օրեկամինը։ Բերում ստեղանում, որ արևոտ ամա չուրանում ակենամում։ Սեսուլով գեցած հանած, լի չուր ալալ, հանում, որ կյամ վերջին եմ, լի։ Դուրս եմ գալիս, որ առավոտը գնամ աշխատանքի, հնարավորություն չկա, որ ես գյոլեր եմ մեջավը գնամ աշխատանքի։ Ես կողմի վրա ավտոներնա, ես կողմի վրա փոսերնա, ջրով լցած,
հնարավոր չարավոտը ասես դի ծոխի մեջ են գնում եք ահագին բողոքել եք մեն ներքևի փողոցները լրիվ ասֆալտա պատածա մենա մնամա էս կողմերը անում չուն էս քան ասել կինի խնդրում ենք աղաչում ենք բա մենք էլ ենք էլի բնակիչ հնե նոր մի հատ կնի կա գյուղից ամասկի մեր գյուղը էս վիճակում չի ինչ վերաբերում է մեքենաները մուտքերի մոտ կայանելու խնդրին ապա այս առումով երևի թե ոչ ոք չի կարող օգնել պետք է տիրի համերաշխություն փող համաձայնություն եւ այս մեքենաների վարորդները հասկանան որ այնպես կայանեն որպեսզի մուտքից դուրս եկող իրենց շենքի բնակիչը դժվարություններ չկրի Ամենաթարմ վերջին օրինակը 2017 թվականի պետական բյուջեին հաստատելու ժամանակ եւս առաջարկություն է մարել եւ կառավարությունն էլ այդ առաջարկությանը պատասխանել է հետեւյալ կերպ ուզում եմ մեջ բերել կկատարվեն հաշվարկներ եւ կպատվիրվեն նախագծանախահաշվային փաստաթղթեր որից հետո ըստ անհրաժեշտության եւ առաջնահերթության աշխատանքները կիրականացվեն առաջիկա տարիներին այդ հարցը բնակիչներին հուզող բարձրացրել եմ նաև հունիսի 2016 թվականի հունիսին կայացած լիագում արնիստի ժամանակ Պարոն վարչապետ հունիսի 1-ին ձեզ Ստեփանակերտի քաղաքապետին եւ ինձ դիմում են ներկայացրել Քեքիմյան փողոցի 3 աշենքի մի խումբ բնակիչներ շենքի բակը եւ դեպի համար 10 միջնակարգ դպրոցն տանող ճանապարհ ասֆալտապատելու խնդրանքով հարց երբ է հնարավոր ասֆալտապատել այդ ճանապարհը հաշվի առնելով, որ այն բանուկ է, այնտեղով դպրոցական ուսումնական տարեշրջանում նաև բազմաթիվ աշակերտներ են, եթե հնարավոր է հարցին լուծում։ Քանի որ հարցը գլոբալ է, ես ուզում եմ ընդհանրապես խնդրեմ ձեզ նման հարցերը, ես հասկանում եմ, պատգամավոր եք մեծամասնականով ընտրված տվյալ թաղամասին, նման հարցեր մեզ տալիս են Հակգյուղից կամ Կովսականից, երբ է մինչև Ստեփանակերտ ասֆալտապատվելու։ Հարց տալիս են Մադարեսից, Թալիշից, երբ ենք ասֆալտը անելու։ Իհարկե Ստեփանակերտցիները, քանի որ մոտ են մեզ, ամենօր են նման հարց բարձրացնում եւ ամենօր պահանջում մեզնից, երբ ենք իրենց բակը ասֆալտապատելու։ Եվ հասկանալով այդ խնդրի կարեւորությունը, մենք նաեւ փորձում ենք մեր քաղաքացիների հետ բացատրական աշխատանք տանել, որ համաչափ զարգացման քաղաքականությունը մեր երկրում պետք է իրականացնենք։ Ինչ որտեղ Ստեփանակերտը, ոչ թե ինչ որտեղ Ստեփանակերտը շատ առաջ է մեր գյուղերից, շրջաններից։ Եվ խնդրում եմ, որ դուք եւ մեր քաղաքացիները Ստեփանակերտում ապրող գոնե բռնումով մոտիկանան նման պարագաներում։ Ոչ թե նա է ուժեղ, ով ուժ ունի, այլ նա, ով իր մեջ ուժ է գտնում։ Ժամանակ հայթայթեք եւ ուժ գտեք ձեր մեջ նոր հետաքրքրություններով զբաղվելու համար։ Եղեք ակտիվ, ժպտերես եւ կյանքը կժպտա ձեզ։ Հաճելի հանգիստ եմ մաղթում, մնացեք Արցախի հանրայինի հետ, միջնոր հանդիպում։